Գրող հրապարակախոս Ռոզան Ասատրյանը գրում է. Քիչ առաջ ստացա արցախցի երիտասարդի կոչը, կամ մահ, կամ փրկություն, լսեք ձեր որդուն. Ստացա և հուզմունքը խեղտեց կոկորդս. Արթնացիր արցախցի, արթնացիր հայազգ. 1990 թվականին 17 հազարով դուրս ելակ 200 հազարի դեմ և դառը պարտության մատնեցիք թշնամուն. Ինչու եք կամավոր մահվան գնում ձեր իսկ բնորանի վրա։ Հերոսները ծնվում են ազգի վերջին ճակատամարտի պահին, վաղը ժամը 14:00-ին, այդ վերջին փրկության հույսով ձեզ է դիմելու ձեր հաստատական որդին, աննահանջ հերոսը, Սամվել Բաբայանը։ Նա արդեն 4-րդ անգամ գալիս է խնդրելու ձեզ, որ իրեն որպես Արցախի փրկության միակ բանալի դնել վախից և կեղծ խոստումներից մեռած հույսի զոհասեղանին, բացեք ձեր աչքերը, յաթաղանը հայոց արմատին է հասել, Հայաստանն էլ կանգնած է վտանգի առաջ։ Խելք հավաքեք, մի լսեք ձեր արյունը թշնամուն կերակուր դարձնող երեսպաշտներին, բավական է արդեն, մի թողեք այդ վերջին լույսն էլ մարի։ Նրա կոչը նմանվելու է ավարայրի ճակատամարտից առաջ հնչող կոչին, ձիրավի ճակատամարտից էլ, Դավիթ Բեկի և Մխիթար Սպարապետի կոչն է լինելու հայության, արտնության դարպասների առաջ։ Հավատացեք, ձեր ժուշկալությունից թշնամուն մշտապես պարտության մատնող մելիքները շուռ են եկել իրենց գերեզմաններում, հողից ծորում է Արցախի համար նահատակվածների արյունը, արթնացեք, սա ձեր վերջին շանսն է։ Ձեր փրկությունն այն առաջնորդի մեջ է, ով ոչ թե փակվել է իր դղյակների ոսկե կուռ պատերի ներսում և վայելում է ազգի արյան գինը, այլ ձեզանից թույլտվություն է խնդրում ձեզ փրկելու համար։ Նախորդ անգամ, երբ անհերատեսորեն և անգիտակցորեն մերժեցիք դուք ձեր որդուն, ես որոշել էի այլևս մի տող չգրել ձեր մասին, բայց հոգիս քանդվում է, քանզի ձեր անտարբերության պատճառով խարխրվել են նաև Հայաստանի սահմանները և մեր լույս որդիները դարձել թուրք դիպուկահարների կրակի բաժին։ Խելքի եկեք, եթե չեք ուզում, որ ձեր անմեղ զավակները թշնամու սրին մատնվեն, ինչին որ վերջերս կոչ էր արել Ալիև կրտսերը։ Սա է ձեր վերջին հույսը, տեսակ, որ ամեն ինչ կեղծ էր, ոչ արտաքին և ոչ էլ ներքին ուժերը հաշվի չառան ձեր անհուսալի վիճակը, ամիսներ շարունակ ձեզ թողնելով շրջափակման մեջ, դուք ձեր լավն էլ չեք ուզում, լսեք ձեր մահապարտ որդուն։